Ամենաարդյունավետ հարկային համակարգը պատմաբանները համարում են Չինգիս Խանին, այդ համակարգը պարտադրում էր. Եթե փող չունես, տալիս ես կնոջդ, եթե կին չունես, տալիս ես որդուդ, եթե որդի չունես, տալիս ես գլուխդ, ամեն դեպքում հարկ պետք է վճարես. Բարեբախտաբար Գյումրիի քաղաքապետին Չինգիս Խանի օրինակը չի ոգևորել և նա չի պահանջում հարկերից խուսափողներին Չինգիս Խանի օրինակով հարկել, բայց նկատում է, որ պետք է որոշակի խստություն մտցվի։ Օրինակ քաղաքում առկա 10,000-ից ավելի ապօրինի շինությունների տերերը այսօր հարկատու չեն, և եթե հարկերը չվճարեն, կառավարության որոշմամբ դրանք կդառնան քաղաքի սեփականությունը։ Հսկիչ դրամարկային մեքենաների շահող կտրոն վիճակախաղի երջանիկներից մեկն այս շաբաթ գտնվեց։ Գյումրեցի բուժաշխատող Սվետլանա Մկրչյանը շահել է 500 000 դրամ։ Անսպասելի և անակնկալ շահումի գումարն արդեն ծախսված է, շատ հոգսեր և խնդիրներ իրենց լուծումը կստանան։ Հունվարի 19-ի առավոտյան Սվետլանա Մկրչյանը սովորականի պես մտել է իրենց թաղամասի խանութը, կատարել ամենօրյա գնումներ և վերցնելով ՀԴՄ կտրոնը դուրս եկել։ Նա գնել էր շաքարավազ և նույնիսկ չի հիշում, թե դրանից բացի ուրիշ ինչ մանր-մունր գնումներ է կատարել։ Նա չէր էլ պատկերացնում, որ վճարելով 400 դրամ կարող է շահել 500 000 դրամ։ Կատարվեց անսպասելին։ Կյանքում առաջին անգամ տիկին Սվետլանան ստացավ գումար, որը վաստակելու համար ջանք չի թափել։ Սվետլանա Մկրչյանը շուրջ 20 տարի աշխատում է Գյումրիի ուռուցքաբանական հիվանդանոցում, մայրապետ է, աշխատանքը դժվար է, հերթապահում է նաև գիշերները, ամուսինը մահացած է, ունի երկու աղջիկ, որոնք այժմ ամուսնացած են, պայքարում է ապրելու և գոյատևելու համար։ Տնտեսական ճգնաժամի պարագայում, երբ ամենուր գործարաններ և աշխատատեղեր են փակվում, Շիրակի մարզում շուտով գործարկվելու է ամենամեծ ու հզոր արտադրական ձեռնարկությունը, ապահովելով առնվազն 20 000 աշխատատեղ։ 2009-ի երկրորդ կեսին հայկական արտադրության շաքար են կունենալու, սակայն սա չի նշանակում, որ գարնանը մարզի գյուղացին ճակնտեղագործությամբ է զբաղվելու, պայմանագրեր չեն կնքվել և չեն էլ կնքվելու, այս տարի գործարանն աշխատելու է ներկրված հումքով։ Մի քանի օրից Շիրակի մարզում մեկնարկելու է պետբյուջեից ֆինանսավորվող բնակարանաշինական ծրագիրը։ Գյումրիում շին հրապարակներն արդեն պատրաստ են, իսկ ամենամեծ թվով անոթևան ունեցող գյուղական համայնքում նախապատրաստական աշխատանքների համար դեռ սպասում են ձյան հալվելուն։ Ախուրյանում կառուցվելու է 5 շենք, յուրաքանչյուրում 30-40 բնակարան, բացառապես անոթևանների համար։ Իսկ տնակում ապրող, բայց անոթևան մի կարգավիճակ ունեցող ընտանիքների համար պետությունը այլ մոտեցում ունի՝ 182 բնակարան, 182 անոթևան ախուրյանցիների համար։ Բնակարանաշինական նոր և համայնքի համար վերջին ծրագիրը կմեկնարկի մեկ ամսից։ Վանաձորցիները հարկային վարչարարության հիմնական դրույթներին ծանոթացան առաջին ձեռքից։ Վանաձորում էին պետական եկամուտների կոմիտեի պաշտոնյաները, որոնք բացատրում էին հարկային ոլորտում օրենսդրական վերջին փոփոխությունները։ Հայաստանի Հանրապետության համայնքների հանրապետական ասոցիացիայի նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության և Վրաստանի սահմանամերձ համայնքների ղեկավարներն, ինչպես նաև Գերմանիայի ժամանած փորձագետները, Վանաձորի քաղաքապետարանում Եվրոյ Ռեգիո իրավաբանական անձանց միություն ստեղծելու գաղափարն էին քննարկում։ Լոռու, Տավուշի, Շիրակի, վրացական կողմից Նինոցմինդայի Մարնեուլի Ախլքալակի համայնքները պետք է ստեղծեն իրենց քաղաքային միությունները, որից հետո կյանքի կկոչվի Եվրոռեգիոն ծրագիրը, ընդ որում Թուրքիայի և Ադրբեջանի ներգրավումը այս միության կազմում չի բացառվում։ 2008 թվականին 2007-ի համեմատությամբ Լոռու մարզի 113 համայնքներից մինչև 50% սեփական եկամուտ հավաքագրել են 49, մնացած համայնքներում 50%-ից էլ ցածր են եղել։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Արմեն Գևորգյանը սա անընդունելի է համարել, քանի որ իրենք 100%-ով կատարում են իրենց պարտավորությունները դոտացիայի առումով։ Նա նշել է, որ թերացողների նկատմամբ որոշակի պատժամիջոցներ կկիրառվեն և բյուջեից կապիտալ ներդրումներ տվյալ համայնքներում չեն իրականացվի։ Նա ժամանակ տվեց մինչև 2009 թվականի մայիսի 1-ը նախորդ տարվա պարտքերը հավաքելու համար։ Համայնքապետերը սեփական եկամուտների հավաքագրման առումով թերացումները բացատրեցին արտագնա աշխատանքով, մարդիկ ուղակի թողել են իրենց հողն ու տունը և հեռացել Հայաստանից։ Վանաձորի Տիգրան մեծի 26 շենքի բնակիչները չեն կարողանում օգտվել իրենց սեփական բակից շինարարական և կենցաղային աղբի պատճառով, 4-5 տարի մարդիկ ուղակի աղբակույտի մեջ են ապրում։ Իսկ բուլղարական թիվ 2 տնակավանի բնակիչներին էլ 3 տարի է մտահոգում են թափառող շների առկայությունը, բնակիչներին այլևս մտահոգում է ոչ թե նրանց գոյությունը, այլև թիվը։ Մեր թաղամասում արդեն բնակիչներից ավելի շատացել են շների քանակը, թաղամասում երթևեկելը անհնար է։ Խնդրում եմ, եթե հնարավոր է ինչ-որ միջոցառումներ ձեռնարկվի այս հարցի համար։ Վանաձորում աղիքային վարակի բռնկման մասին լուրերը չեն համապատասխանում իրականությանը, այս շաբաթ վստահեցրեց Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիգենիկ և հակահամաճարակային վարչության պետ Արտավազդ Վանյանը։ Հարավկովկասյան երկաթուղու Դիլիջանի, Հաղարտինի և Գոշավանի անվտանգության ծառայության վաշտերի մոտ 30 աշխատակիցների աշխատանքի վայրն անցած շաբաթվանից Ալավերդի քաղաքն է։ Փետրվարի 1-ից Ալավերդի Աղթալա երկաթգծի վերանորոգման աշխատանքներն են կատարվում, երկար տարիների պատմություն ունեցող երկաթգծի փայտակոթերը փոխվում են։
Ալավերդում գտնվող Հրանտ Մաթևոսյանի անվան գրադարանի գրապահոցի գրքերի 60%-ից ավելին գտնվում է Խավարի մեջ։ Դրսի ջերմաստիճանին հավասար ջերմաստիճանային պայմաններում։ Ամեն մի գրքի ցանկը նայելու համար գրադարանավարները ստիպված են դիմել հին և լավագույն մեթոդի, որը մի քանի անգամ մոտենում են լուսամուտին բնական լույսի օգնությանը դիմելով։ Ի դեպ, այս շաբաթ լրացավ մեր ժամանակների թերևս վերջին դասական գրող Հրանտ Մաթևոսյանի ծննդյան 74 ամյակը։ Ալավերցիները հսկիչ դրամարկային մեքենաների կտրոնների վիճակահանությանը մասնակցել են բավականին ակտիվ, և այսօր կա 21 շահում, որից 3-ը 5 թվի համընկնումով 20,000 դրամ, մնացածը 5,000-ական դրամ, Մեխակ Գևորքյանը 500 դրամանոց գնման արդյունքում շահել է 5,000 դրամ։